սուտա ձեզ խաբում են, ցինիկաբար, լկտիաբար խաբում են, որ խաղաղության բանալիները մեր ձեռնա այն տեսլականի ներքո, որը մեզ ներկայացնում են, այսինքն եկեք էսել, տանք, հետ կանգնենք, սուս մնանք, կուլ տանք, ոչինչ, զատո կլինի խաղաղություն, ոչ, այդ քաղաքականությունը բերում է պատերազմ, խաղաղության բանալին, իրական խաղաղության բանալին, ձեր ձեռքում է, ամեն մեկի ով հիմա նայում է, այն մարդու ձեռքում է, ով համաձայն չի, որ ինքը գնա և դառնա ներողություն, այլ խոսք չկա, այլ թուրքի փայ, վերջ, դուք եք որոշում խաղաղությունը, և ամենավերջում, մարդու չհավատակ, ամենախելացին դուք եք, ամենախիզախը դուք եք, ամենաուժեղը դուք եք, ռեսուրսեր ունեք, կամքել ունեք, ուժել ունեք, մի հավատացեք, իրանց միակ զենքը մեզ բոլորիս համուզել, որ մենք պտի գնանք կոտորվենք, չէ աղբեր, ձեզ չի ստացվի դա համուզել, և սա ամենակարևորագույն քաղաքագիտական եզրույթն է, որը առհասարակ պետք է մեր մեջ լինի։